Ֆորտունա, եթերում մոլորակի հավելվածն է, այսօր խոսելու ենք Նորմետ բժշկական կենտրոնի ուլտրաձայնային հետազոտությունների կաբինետի մասին, եւ վերտաղավարում հյուրընկալել ենք Նորմետ բժշկական կենտրոնի բժիշկ-սոնոգրաֆիստ Հասմիկ Խոչիկյանի, բարևեցի։ Շնորհակալություն, որ մեզ տաղավարում եք, եւ միանգամից պիտի խնդրեմ ներկայացնեք ձեր կաբինետի առանձնահատկությունները, հնարավորությունները։ Ուրեմն, Նորմետ բժշկական կենտրոնի ուլտրաձայնային կաբինետում տեղադրված է Samsung Medicine ֆիրմայի Acuvix V20 ապարատ, որը համարվում է գե ժամանակակից սարքավորում եւ հագեցած է բոլոր ժամանակակից ծրագրերով։ Ուլտրաձայնային կաբինետում կատարվում է վահանաձև գեղձի, ավշային հանգույցների, կրծքագեղձերի, որովայնի օրգանների, փոքր կոնքի օրգանների, կանանց մոտ նաեւ ներխորչային հաղորդչով հղիների ուլտրաձայնային հետազոտություն, կատարվում է նաև հղիների դոպլեր հետազոտություն, որը համարվում է շատ արդիական խնդիր, շատ արդիական հետազոտություն։ Կցանկանայի նշել նաև, որ կատարվում է նաև վանաձև գեղձի և կրծքագեղձերի էլաստոգրաֆիկ հետազոտություն, որը նույնպես ժամանակակից մեթոդ է համարվում, որը ներկայացնում է իրենից, որ հայտնաբերելով որևէ օջախային գոյացություն վանաձև գեղձում և կրծքագեղձերում, կարելի է դիֆերենցիել նրա բարորակ և չարորակ լինելը։ Ճիշտ է, էլաստոգրաֆիան համարվում է սկրինինգային մեթոդ, դա վերջնական հետազոտության մեթոդ չի համարվում, բայց ամեն դեպքում կարող է օգնել, որպեսզի ճիշտ ուղղորդենք հիվանդին բիոպսիայի կարիք կա թե ոչ։ Այսինքն նախավիրահատական շրջանում կարելի է կատարել էլաստոգրաֆիա եւ արդեն հիվանդին ճիշտ ուղղորդել դեպի հաջորդ հետազոտությունը։ Շատ բարի, գիտեմ, որ կան հետազոտությունների տեսակներ, որոնք լոռու մարզի ողջ տարածքում կատարվում են միայն Նորմետ բժշկական կենտրոնում, որոնք են դրանք իրենց առաջ։ Դա ես արդեն ներկայացրեցի էլաստոգրաֆիան, եւ կատարվում է նաեւ պտղի դոպլեր հետազոտություն, որը լոռու մարզում համարվում է միակը։ Պտղի դոպլեր հետազոտության ժամանակ շատ վաղ շրջանում հայտնաբերել պտղի, ուրեմն, որոշակի արատներ, կատարվում է պտղի սկրինինգային հետազոտություններ։ Շատ վաղ շրջանում հնարավոր է հայտնաբերել ողնաշարի հետ կապված խնդիրները, պտղի գլխի հետ կապված խնդիրները, կարելի է հայտնաբերել նապաստակի շրթունքով գալի երախով և բազմաթիվ այլ արատներով պտուղներ, որոնք կյանքի, ասենք, հետ անհամատեղելի արատներ են համարվում, և արդեն կարելի է որոշել, թե ինչ պետք է անել տվյալ պտղի և հղին ուղղորդել համապատասխան հաստատություն։ Շատ բարի, եւ գիտեմ, որ այս ուղությամբ դուք լիցենզավորված եք եւ վերապատրաստվել եք Մոսկվայում, այդ մասին ինչ կասեք, մասնավորապես որտեղ եք վերապատրաստվել, ինչ տվեց դա ձեզ, եւ արդյոք մարզում կան նման վերապատրաստում ունեցող մասնագետներ։ Ես կցանկանայի նշել, որ նախ կուզենայի շնորհակալություն հայտնել Նորմետ բժշկական կենտրոնի ղեկավարությանը, որ ինձ հնարավորություն ընձեռնվեց վերապատրաստում անցնել Մոսկվա Մեդվեդևի անվան կլինիկայում, ու անձամբ Մեդվեդևի ղեկավարության, որը համարվում է, եթե ոչ ամբողջ աշխարհում, ապա ՍՆԳ-ի համար առաջին ուլտրաձայնային հետազոտություն կատարող, հղիների դոպլեր հետազոտություն կատարողը, ասեմ, որ ինձ շատ բան տվեց այդ վերապատրաստումը, և մարզում, ինչպես նաև հանրապետությունում, կարելի ասել, որ ես առաջի կուրսանտն եմ իրանց մոտ, ու նշվեց, որ ես միակ կուրսանտն եմ Հայաստանից, որը հայցելել է իրենց կլինիկա։ Շնորհավորում եմ այդ կապակցությամբ, և արդեն դառնանք վերջին հարցին, այ շատ հաճախ մարդիկ տարբեր հետազոտությունների և մասնավորապես սոնոգրաֆիայի համար գնում են մայրաքաղաք, նաև երբեմն հանրապետությունից դուրս, այդ դրա մասին կցանկանայի խոսենք, արդյոք Նորմետում կան բոլոր հնարավորությունները, որպեսզի լոռեցին հենց մարզ կենտրոնում սպասարկվի։ Նորմետում կան բոլոր հնարավորությունը, ապարատը գերհագեցած է, ես արդեն նշեցի, որ ունենք բոլոր հաղորդիչները, այսինքն հնարավորությունները և ծրագրերը, ինչ հետազոտություններ, որ անհրաժեշտ է կատարել, դրա համար անհրաժեշտ չէ գնալ Երևան, նախ դա ճանապարհից ախսը, հետո Երևանում գները ավելի տարբերվում են մեր լոռու մարզի գներից, գները հարմարեցված են լոռու մարզի բնակիչների համար,
Եվ կատարվում են բոլոր հետազոտությունները, նույն կարծիքով կատարվում են բավարար մակարդակի, որպեսզի մարդը այլևս ցանկություն չունենա գնալու Երևան։ Ունեք ավելացնելու որևէ բան։ Ու կուզենայի ավելացնել, որ Նորմետ բժշկական կենտրոն արդեն մոտ շուրջ 10 տարի գոյություն ունի, և մարդը մեկ անգամ այցելելով Նորմետ բժշկական կենտրոն, եթե մարդու մոտ ցանկություն է առաջանում երկրորդ անգամ այցելել, դա արդեն խոսում է Նորմետի գնահատականի մասին։ Ու առավելությունները, ինձ թվում է, դա ժողովուրդը պետք է տա գնահատականը, առավելություններ շատ կան, իսկ եթե ես դրանք ասեմ, դա արդեն ինքնագովեստի կնմանվի։ Շնորհակալ եմ շատ։ Բարեկամներ, ես հիշեցնեմ իմ զրուցակիցը Հասմիկ Ղոչիկյանն էր, ով Նորմետ բժշկական կենտրոնի բժիշկ սոնոգրաֆիստն է, ներկայացնում էինք ուլտրաձայնային հետազոտությունների կապի նետը, որի մասին առավել հանգամանալից կխոսվի առաջարկվող ռեպորտաժում, իսկ մոլորակի հավելվածի համար այսքանը։ Նորմետ բժշկական կենտրոնի ռադիոլոգիայի բաժինը հագեցած է էքսպերտ դասի ժամանակակից սարքավորումներով։ Ռադիոլոգիայի բաժինը ներառում է ուլտրաձայնային ախտորոշման սենյակ, դենսիտոմետրիկ հետազոտությունների սենյակ։ Ռադիոլոգիայի բաժնում աշխատում են բարձր որակավորում ունեցող և արտասահմանում բազմիցս վերապատրաստված մասնագետներ։ Ուլտրաձայնային ախտորոշման սենյակները հագեցած են Samsung Medison ընկերության փորձագիտական դասի ժամանակակից թվային, գունային, բազմաֆունկցիոնալ ուլտրաձայնային սարքերով, որոնք ունեն պատկերի բարձր որակի, առաջավոր տեխնոլոգիական և ախտորոշիչ հնարավորություններ։ Բժշկության ցանկացած բնագավառում օգտագործելու համար այստեղ կատարվում են նաև հետազոտություններ հղիների համար։ Կատարվում են նաև հղիների դոպլեր հետազոտություն, որի ժամանակ ախտորոշվում է պտղի և արատները, պտղի զարգացման արատները, կատարվում է անոթների դոպլերոգրաֆիա։ Այսպիսով 3D, 4D սկանավորում, տարբեր օրգանների և համակարգերի դոպլեր քարտեզագրում, որովայնի խորոչի և հետ որովայնամզային տարածության հետազոտում, վահանաձև գեղձի, կրծքագեղձի, շականակագեղձի և փոշտի օրգանների, ավշային համակարգի և ենթամաշկային գոյացությունների ուլտրաձայնային հետազոտություն, էլաստոգրաֆիա։ Էլաստոգրաֆիան նոր ուղղություն է ուլտրաձայնային ախտորոշման մեջ, կատարվում է փափուկ հյուսվածքների վիզուալիզացիա, պայմանավորված հյուսվածքների առանձգականության տարբեր առանձնահատկություններով։ Իրայությամբ մեթոդը շատ նման է ուլտրաձայնայինին, սակայն այս մեթոդի օգնությամբ կարելի է ավելի հստակ տարբերել չարորակ ուռուցքներն ու այլ գոյացությունները։ Բաժնի պլանների մեջ մտնում է հեռուստաբժշկության օգտագործումը, ուլտրաձայնային նոր մեթոդների ներդրումը, պտղի էխոսրտագրություն, աղեստամոքսային տրակտի և թոքերի ուլտրաձայնային հետազոտություն։ Անհրաժեշտության դեպքում Նորմետի մասնագետները նաև կատարում են տնայց։ Եթե հիվանդի վիճակի չէ այցելելու Նորմետ բժշկական կենտրոն, մենք կարող ենք նաև իրենց այցի գնալ և հետազոտությունները կատարվում է տանը։ Դոպլերոգրաֆիայի ժամանակ հիմնականում ախտորոշվում են պտղի զարգացման արատները, կարող են ախտորոշվել պտղի հիմնական, ասենք, ֆետոմետրիկ տվյալներն են ասվում, պտղի քաշը, պորտալարի անոթներում կախնդիր, թե չէ սնոց մախանգարումներ կան, թե ոչ, մոր մոտ արգանդի անոթների խնդիր, խցանում, նեղացում կա, թե ոչ։ Նորմետ բժշկական կենտրոնը գտնվում է Վանաձորում, Նժդեի 24 հասցեում։ Հավելյալ տեղեկությունների համար կարող եք զանգահարել 0322-240-90 հեռախոսահամարով։ Սարգիս Գոքորյան, Կորյուն Ասլանյան, Մոլորակ։